Բարև ձեզ, սիրելի լրագրողներ։ Բարի լույս։ Կանյուր առաջ Չեպազրույցը մեր Չեպազրույցն է։ Մենք ենք սկսում։ Մի քանի բան ասեմ, ինձ կես եղել է խորհրդի նիստը, ես չհասցրեցի մասնակցեմ, բայց Տիկին Թանդիլյանը մասնակցել է։ Եվ խորհրդի նիստից մենք իրազեկվեցինք, որ այսօր ժամը 1-ին արտահերտ նիստ է հրավիրված, որի ժամանակ երկրի մայրօրենքը պետք է փոփոխության ենթարկվի։ Ընդ որում, որքանը որ հասկացա, 3-ժամյա ռեժիմ է սահմանած, այսինքն առաջին ընթերցումը ընդունվում է 3 ժամ առաջարկությունների համար, գնում է 2-րդ ընթերցում։ Ամբողջ աշխարհում գիտեք, որ երբ որ սահմանադրությունը փոխվում, այսինքն մայրօրենք, դա ամիսների աշխատանք է, հանրային լսումներ, քննարկումներ, դեպատներ, կարոզարշավ, բանավեճեր։ Հայաստանում, կներեք, այն որ հեռու եմ բոլորից, Հայաստանում դա արվում է այդ ձևով, այսինքն գալիս է խորհրդարան, առավոտը 9:30-ից իմանում ես, որ այսօր սահմանադրությունը պետք է փոխվի, ու գնում ես այդ նիստին ու փոխվում է սահմանադրությունը։ Իրավական մասով Տանո Սիմոնյանը մանրամասն կասի, բայց ես ուզում եմ ասել հետևյալը, որ սա լուրջ խնդիր է, և թե մեր միջազգային պարտավորությունների մասով, թե ընդհանրապես ժամանակին, որ սրա մասին խոսվել է դեռևս, երբ որ հանրաքվեի որոշումն է խորհրդանում քվեարկվում, որ հանրաքվեն միակ ճանապարհն է ժողովրդաիշխանության միջոցով ավելի բարձր լեգիտիմ, հա, որ մենք ասում ենք ինչու խորհրդանում չեք անում, և հիմա պարզվում է, որ չէ, խորհրդանումը կարելի է անել, և պարզվում է, որ նաև սահմանադրական դատարան չի ուղարկվելու առաջին ընթերցումը ընդունված նախագիծը, դե բնական հայտ է, որ չի ուղարկվելու, որտեղ 3-ժամյա ռեժիմը սահմանված։ Լուսավոր Հայաստանը իր դիրքորոշումը արտահայտել է սահմանադրական հանրաքվեի որոշման ընդունման ժամանակ, դուք հիշում եք, մենք դեմ ենք քվեարկել այն ժամանակ խորհրդանում, ստացել ենք լեգիտիմ իրավունք ձևավորելու ոչի շտաբը, չենք ձևավորել ոչի շտաբը, և ոչ ենք կարել բոլոր քաղաքական ուժերին չձևավորել ոչի շտաբ, և բոլոր քաղաքական ուժերը այդ օրակարգը ընդունել են, և չի ձևավորվել քաղաքական ուժերի կողմից, չի ձևավորվել ոչի շտաբ, բայց հանրաքվեն չեղավ, հիմա նույն բանը ուզում են անել խորհրդանում ըստ էության, և մենք մեծ հաշվով ասելիք չունենք արդեն, որտեղ ինչ ասելու ասել ենք, նույն բաները 2-րդ անգամ չեմ կարծում, որ պիտի գանք ասենք, և չի բացառվում, որ մենք ընդհանրապես նաև նիստին չմասնակցենք, դեռ քննարկումների մեջ ենք, որտեղ մենք չենք հասցրել հասկանանք ոնց կողմնորոշենք ինչ անելու այդ կապված, քննարկում ենք, բայց դոմինանտ կարծիքը խմբակցությունում այն է, որ անիմաստ է ընդհանրապես այդ նիստին գնալը։ Ամեն դեպքում ժամ 1-ը գա կտեսնենք, բայց այսքանը, և իրավական մասով թե ինչն են ուզում փոխեն, ինչի ու ինչա դա իրանից ներկայացնում, խնդրեի պարոն Սիմոնյանը խոսի, շնորհակալ եմ, հետո հարցերին պատասխանեմ։